Ազատության հյուրն է վարչապետի գլխավոր խորհրդական քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբի անդամ Արայք Հարությունյանը։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ մերժաբերությունելու համար։ Պարզ է, դուք կոհեք արդյունքներից, իսկ ինչ կասեք դժգոհողներին, հատկապես նրանց, որ ոչ ձեզ, ոչ նախկին իշխանությանը չէին ուզում երկրի ղեկին տեսնել, որտեղ իրենք ներկայացված չեն ըստեղության խորհրդարանում։ Ըստեղության արձանագրում ենք, որ ընտրության արդյունքները արտացոլում են ժողովրդի կամքը, և ժողովրդը ցանկացել է խորհրդարանը տեսնել այնպիսին, ինչպիսին այս պահին կա։ Եվ բնականաբար ձևավորվող կառավարությունը և ձևավորվող նոր իշխանությունը բոլոր իշխանությունն է, և պետք է ամեն ինչ անել, որպեսզի բոլոր այն մարդկանց սպասելիքները, որոնք կապված են եղել այլ ուժերի հետ, նույնպես արդարացնի, բայց այդ նույն մարդիկ իրենք իրենց հերթին պետք է ջանքեր գործադրեն, համատեղ աշխատելու, գործելու, առաջարկներ անելու և իշխան պետությանն աշխատելու։ Երևի ընտրողն է ավելի շատ այս հարցի հասցեատերը, բայց այնուամենայնիվ կան տարակուսանք հայտնողներ, թե ինչու ձեզ ձայն տվեցին պարտությունից հետո։ Կարծում եմ, որ այն խոսքը, որ մենք ասում էինք հետ պատերազմյան շրջանում, մեր հանրությունը ընդունեց որպես ազնիվ խոսք և ընդունեց որպես իրողություն։ Մենք երբևէ ժողովրդի հետ ֆիլտրերով չենք խոսել, այլ եղել ենք ուղիղ շիտակ, խնդիրների մասին խոսել ենք բաց, և ըստ էության ժողովուրդը, ուրեմն, հերթական անգամ տվեց այդ մանդատը նման տրամաբանության մեջ գործելու համար, այսինքն 3 տարիների աշխատանքը գնահատեց այնպիսին, ինչպիսին մենք ներկայացրեցինք, խնդիրները ներկայացրեցինք բաց, լուծումները առաջարկեցինք, կարծում եմ հենց այս էր պատճառը, որ մենք ստացանք այդ մանդատը։ Պարոն Հարությունյան, սահմանադրական մեծամասնություն ասելով նկատի առնվում, որ այդ թվում սահմանադրական օրենքներ ընդունելու համար խորհրդարանում ձեզ պետք չի լինելու ընդդիմության քվերներ։ Այո, այսպես է, բացարձակ մեծամասնություն, ինչպիսին է ներկայիս խորհրդարանը։ Իսկ ընդդիմության մասով պատկերը ձեզ գոհացնում է, ի վերջո ում դեմ պայքարում էիք, մերժում Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ահա հիմա խորհրդարանում լեգիտիմ ընդդիմություն են։ Այնպես, ինչպես ընդդիմությունը պետք է հաշվի նստի ժողովրդի կամքի հետ ընտրված իշխանության դեպքում, այնպես էլ իշխանությունը և մենք պետք է հաշվի նստենք ժողովրդի ընտրության հետ կապված ընդդիմության հետ։ Եվ ես 3 առիթ ունեցել եմ ասելու, որ ըստ էության ժողովրդը ասեց, ես այսպիսին եմ ցանկանում տեսնել խորհրդարանը, գնացեք և աշխատեք, և յուրաքանչյուր ուժ պետք է ջանք գործադրի, որպեսզի այլևս այս արատավոր շղթայից դուրս գանք և ունենանք մի խորհրդարան, որտեղ կլինի մտքերի բախում, գաղափարների բախում և աշխատանք։ Ունեք մեղքի բաժինը, որ քաղաքական համակարգում նրանք նորից դերակատարներ են 18-ից հետո։ Չեմ կարող ասել, որովհետև մենք առնվազն չպատժեցիք։ Նայեք, մենք ունեցել ենք 30 տարվա արատավոր երևույթներ, որոնք, որպես պատմաբան եմ ասում, կարճ ժամանակում հնարավոր չէ վերացնել։ Բացի այդ, ես շատ ցավում եմ, որ մի շարք ուժեր, որոնք ներկայացված են խորհրդարանում, մտան, օրինակ, Հայաստան Դաշինքի տրամաբանության մեջ, մտան 17-ի ուժերի տրամաբանության մեջ, կամ պատիվ ունեմ ներկայացնող ուժերի տրամաբանության մեջ, և ըստ էության մսխեցին և փոշիացրեցին իրենց ձայները, իրենց էլեկտորատին նվիրելով այս քաղաքական ուժերին։ Ինչ նկատի ունեք հռետորաբանությունը, որ հռետորաբանությունը, կեցվածքը, ուրեմն գաղափարները, որոնք առաջ էին քաշում իշխանության, ուրեմն հրաժարականի հետ, նոր ձևավորվող հնարավոր կառավարությունների հետ կապված, եւ ըստ էության ժողովրդը տեսավ, որ որոշակին կոնսոլիդացիա, ժողովրդի մի հատվածը տեսավ, որոշակին կոնսոլիդացիա կա կոնկրետ ուժերի շուրջ, և այդ էլեկտորատը շարժվեց դեպի Հայաստան Դաշինք, և պատիվ ունեմ, և Բարգաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան կորցրեցին այստեղ խորհրդարանում։ Այդ թվում նաև Հայազգային կոնգրեսին կտեղավորեք, այստեղ որ էլի ցածր Հայազգային կոնգրեսը այս կուսակցության պահվածքը և վարվող քաղաքականությունը ինձ համար այլևս անհասկանալի են, և կարծում եմ, որ ճիշտ դիրքավորման դեպքում
նրանք կարող են որոշակի քվեներ ստանալ, բայց վստահ չեմ, որ կարող են խորհրդարան անցնել, բայց նույն Լևոն Տեր-Պետրոսյանի արտահայտած մտքերը եւ Փաշինյանին վերագրվող բաներ, որոնք իրականության չեն համապատասխանում, կարծում եմ, վանեցին նաև իրենց էլեկտորատին։ Ինչ նկատի ունեք, պան Հարությունյան? Ինչ նկատի ունեմ այն, որ նույն նա ըստ էության հավասարության նշան դրեց Փաշինյանի եւ Ռոբերտ Քոչյանի միջև, որ կփորձեն կեղծել, տանել, չգիտեմ, ինչ բախումների, քաղաքացիական պատերազմների եւ այլն։ Այդ էլեկտորատը հասկացավ, որ այստեղ որոշակի անադեկվատության խնդիրներ կան եւ այդ էլեկտորատը թեքվեց այլ ուժերի, այդ թվում նաեւ քաղաքացիական պայմանագրին ձայն տվեց։ Պարոն Հարությունյան, Հայաստան դաշինքը կարծես մտադիր չէ ընդունել քվեարկության արդյունքները, ինչպես իրենք են ձևակերպել, քանի դեռ խնդրահարույց հարցերը չեն ստացել սպառից բացատրություններ, փարատված չեն կասկածները ընտրակեղծիքների մասին եւ վկայակոչում են 3 ողջ օրը իրենց շտաբում հնչած ահազանգեր ընտրակեղծիքների մասին։ Գիտեք, ես այս պահին հիմնական ձեռնպահ կմնամ Հայաստան դաշինքի հայտարարությունը մեկնաբանելուց, մինչև հասկանանք վերջնական այդ քաղաքական ուժը ինչ կեսվածք է ընդունում ընտրությունների հետ կապված։ Ենթադրում եմ, որ առաջիկա օրերին դրա մասին կհայտնեն, բայց որպես քաղաքացիական պայմանագրի նախընտրական շտաբում PR ուղղությունը եւ կոմունիկացիա ուղղությունը համակարգող պատասխանատու ասեմ, որ իրենք դարձան իրենց ստեղծած fake զուգահեռ իրականության զոհը։ Եվ ես չեմ ուզի, որ նրանք որպես ընդդիմություն եւ ամենաշատ ձայները ստացած ընդդիմություն խորհրդարանում շարունակեն ստեղծել նույն fake իրականությունը։ Եվ հաշվի պետք է նստեն ժողովրդի կամքի հետ, որովհետև ժողովուրդը հիմնականում, որ մերժել է այդ ուժերը, ինչ որ մի մասը մնացել այն ամենայնի, վերջնական կարող է մերժել նրանց, եւ եթե նրանք տանեն այդպիսի քաղաքականություն, այլևս երբեք հնարավորություն նույնիսկ չեն ունենա քաղաքական դաշտում տեղ ունենալու։ 21% այնքան էլ մերժել չէ, պարոն Հարությունյան։ Ինչպես 21% այնքան էլ մերժել չէ։ Դե այդ ստեղության 1/5-րդն է, մեծամասնությունը իրենց չի ընտրել։ Իրենք ասում են, որ ձեր 54%-ը համահունչ չէ հանրային տրամադրություններին, վկայակոչում են միջազգային հարցումներ, որոնցով դուք առաջինը չեք եղել, քարոզարշավի ընթացքում ասում են ընդդիմադիր ուժերի հավաքները բազմամարդ էին, ձերը սակավամարդ, ահա վերջում պարզվում է փոքրամասնությունն իրենք են, մեծամասնությունը դուք։ Գիտեք, նախ հարցումների հետ կապված, ես կարծում եմ, որ նույն fake հարցումներից էին նրանք օգտվում կամ fake հարցումներ էին ստեղծում, որովհետև նախընտրական փուլում մենք 2 ուրեմն հարցում արեցինք մեզ համար եւ բոլոր հարցումները ցույց էին տալիս, որ եւ ես հրապարակում եմ արել, նոր չեմ ասում դրա մասին, որ մենք 3-3.5 անգամ ավելի շատ ձայն ենք հավաքում մեր հիմնական մրցակցից այս նախընտրական փուլում, բացի այդ խնդրում եմ վերցնել եւ նայել մեր կողմից պատվիրված exit poll-ը, որը արվել է։ Եվ դուք կտեսնեք, որ այդ 2-3% շեղումով ըստ էության այդ exit poll-երը արտահայտել են այն իրողությունը, որը կա ներկայում առաջին տեղին տված ձայների քանակով, երկրորդ տեղին տված ձայների քանակով, նույն երրորդ տեղին տված ձայների քանակով, նույն արտասահմանից հրապարակվող ուրեմն հարցումները ըստ էության մեզ համար միանշանակ էր, որ ունեին ուրեմն քարոշչական բնույթ և փորձեր ազդելու Հայաստանում ներ քաղաքական զարգացումների վրա։ Դե այդ գելափներն էլ չեմ ասում, կարծում եմ, որ սոցիոլոգիական հանրույթը պետք է քարքարի վրա չթողի այդ կազմակերպությունից եւ առհասարակ որևէ մեկ այլևս չպետք է աշխատի այդ կազմակերպության հետ, որովհետեւ այդ կազմակերպությունը ինքնին վերածվել է fake կազմակերպության։ Բանակ ներգրավելու զինվորականներին ուղղորդելու ահազանգեր են հնչել Սյունիքում, մասնավորապես Հայաստան դաշինքի վստահված անձինք ներկայացնեն են բարձրաձայնել այս մասին, որ այս զինվորները գնացել հենց երրորդ համարն են վերցրել։ Եկեք ես չմեկնաբանեմ, որ նախ բացառեմ դա, բայց եթե փաստեր կան, շատ հանգիստ կարող են ներկայացնել համապատասխան ատյաններին
Եվ դրանք կարող են հաստատվել եւ մերժվել, ըստ դրա արդեն իշխանությունն էլ կգործի եւ համապատասխան միջոցներ կձեռնարկեն, բայց ես բացառում եմ նման երևույթներ։ Իսկ դուք մտադիր եք բողոքներ ներկայացնել գուցե որոշ տեղամասերի վերաբերյալ, որտեվ իրավապահները տասնյակ դեպքերի մասին են բարձրաձայնել, ընտրախախտումներ, պատիվ ունեմ դաշինքի մասին, իրավապաշտպաններն էլ, դիտորդներն էլ Հայաստան դաշինքի անունն են տալիս։ Որպես իշխանություն ասեմ, որ նման ահազանգերի դեպքում նման հարցերով իրական պետք է իրավապահ մարմինները զբաղվեն։ Եվ կարծում եմ, որ անցած 2-3 օրերին իրավապահները բավականին արդյունավետ գործել են, տասնյակ դեպքեր են բացահայտել, կարծեմ տասնյակ մարդիկ կան ներգրավված տարբեր գործերով, դրանով իրավապահները կզբաղվեն, բայց 3 մեր իրավաբանների խումբը նույնպես աշխատել է ամբողջ օրվա ընթացքում, ցավոք սրտի զբաղվածության պատճառով, ես պայն չգիտեմ ինչ ամփոփումներ են արել, բայց եթե լինեն այնպիսի փաստեր, որոնք անհրաժեշտ է բողոքարկել տարբեր ատյաններում, դա կարվի։ Պարոն Հարությունյան, Հայաստան դաշինքի վերաբերյալ կան տեղեկություններ կամ կոչեր են իրենց անում չվերցնել մանդատները եւ այսպես ժամանադրական ճգնաժամ առաջացնել, որպեսզի 30% ընդդիմացիան ներկայացածություն չլինի խորհրդանում, դուք այս տարբերակը դիտարկել եք։ Ոչ, չենք դիտարկել, ես կարծեմ դրան արդեն անդրադարձա, ժողովրդի կամքը չընդունողը վերջնականապես կմերժվի նույն ժողովրդի կողմից։ Եթե գնան սահմանադրական դատարան, սա այն կառույցն է, որը կարող է անաչառ քննել ընտրությունների ընթացքը։ Եկեք թող քննի, կտեսնենք։ Որովհետև այս կառույցը Ռոբերտ Քոչարյանին արդարացրել է իմ հարցը ենթատեքստումներ։ Մենք սահմանադրական դատարանի որոշումները ընդունում ենք ի գիտություն։ Պարոն Հարությունյան, ինչու եք նորից հանրահավաքանում այսօր։ Այդ հանրահավաքը հայտարարվել էր նախապես, անցած նախընտրական փուլի ընթացքում մի քանի անգամ ասվել է, ըստ էության դա հանդիպում է ընտրողների հետ այս արդյունքը արձանագրելու և նոր առաջիկա 5 տարիների աշխատանքին թափ տալու համար։ Թավիշը պողպատով փոխարինել արդեն այսպես ծանրակշիռ հաղթանակից հետո, արդյոք նորից հանրային օրակարգ այս թեման բերելը, վենդետաներ, ասֆալտին փռել, որ չգիտեմ, լավորի չի բերելու, այսինքն չի հանդարտեցնելու երկիրը։ Վենդետաները եւ ասֆալտին փռելը պետք է լինի բացառապես օրենքի եւ օրենականության շրջանակում, եւ պատահական չէ, որ պողպատե մանդատ ասելով մենք ի նկատի ենք ունեցել օրենքի եւ իրավունքի դիկտատուրան, եւ դա լինելու է մեր գլխավոր սկզբունքը եւ գլխավոր ֆիլտրը բոլոր գործողությունները։ Այս թեման ավելի զարգացնելով, խոսքը ազգային համաձայնության համերաշխության մասին է, վարչապետը ակնարկեց նման կառավարության կարծես հնարավորության մասին, այլ ասում էր առողջ ուժերի հետ ընդանալու են խորհրդակցություններ, ինչ նկատի ունեք որ ուժերին։ Դե այս ընթացքում իհայտ են եկել ուժեր, որոնք արտահայտել են գաղափարներ եւ մտքեր, ըստ էության, որոնք համընկնում են մեր որոշ թեզերի կամ ուղղությունների գաղափարների հետ, եւ այդ կոնսուլտացիաները կլինեն միանշանակ այնտեղ կան կարող ուժեր, որոնք պետք է ներգրաված լինեն պետական աշինության գործում, այսի նկատի ուներ վարչապետը։ Անուններ կարող եք տալ։ Ես պայն ոչ։ Ես եթե ասեմ, օրինակ հանրապետություն կուսակցությունը, որը բավական ներկան է 100%։ Ես ձեռնը պահ կմնամ որևէ անուն տալուց։ Կան արդեն մանդատների հաշվարկ, պարոն Հարությունյան, ինչքան է քաղաքացի։ Նախնականով, եթե չեմ սխալվում, խոսքը գնում է 71 մանդատի մասին։ Նույնիսկներինն էլ կան։ Դժվարանամ ասել 29, եթե չեմ սխալվում, եւ 7 29-ը եւ բայց սա այդպես նախնական է, ես պատասխանատուները չեմ խոսել, մամուլից եմ նայել։ Պարոն Հարությունյան, դուք դիտար ձեր պլանների անձնական մասին էի ուզում ճշտել, որտեվ դուք էլ փաստորեն արդեն ընտրված պատգամավոր եք, կամ պիտի հրաժարվեք մնաք գործադիրում, կամ օրենսդիր գործունեությունս սկսեք։ Ես արդեն 2 անգամ հրաժարվել եմ պատգամավոր դառնալուց, մեկը 2018 թվականին հեղափոխությունից հետո, երբ մանդատը ինձ անցավ, բայց ես նշանակվեցի նախար, եւ նաեւ 2018 թվականի դեկտեմբերին ընտրությունից հետո, այսպես ասեմ, որ կաշխատեմ այնտեղ, որտեղ թիվը ավելի նպատակահարմար կգտնի, բայց ես անձնապես ինձ ավելի շատ գործադիրում եմ տեսնում։ Ոնցորթե 3-րդ անգամ էլ հնարավոր է հրաժարվեք։ Իմ անձնական ցանկությունը այդպեսին է։ Շնորհակալ եմ ներկայացնելու համար։ Ազատությունում էր վարչապետի գլխավոր խորհրդական քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ Արայք Հարությունյանը։